Նախ ես կուզեի անդրադառնամ քրեական վարույթ նախաձեռնելու հարցին։ Կարծում եմ այս դեպքում առհասարակ չպետք է նախաձեռնվեր քրեական վարույթ, որովհետև ակնհայտորեն, ողջամտորեն հանցանք կատարելու վերաբերյալ հանցագործության հատկանիշներ առկա չէին, ընդ որում դա նաև պարզաբանում է կատարվել նույն ճեպազրույցի ժամանակ, պարոն Մամիջանյան նաև հարցնել է, թե ինչի նկատի ունի, բայց եթե անգամ չնշել, ես կարծում եմ, որ հայոց լեզվի տիրապետող անձիկ, գրագետ մարդիկ շատ հանգիստ պատկերացնում են, թե ինչ ասել պարոն Մամիջանյան, այսինքն կոչ չկա, ավելին ստացվում է, եթե հրապարակային կոչի համար են վարույթ նախաձեռնել, ինքը կոչի անում, որ իրենց նկատմամբ բռնություն գործադրվի, որովհետև շատ հստակ նշում է իմ, ձեր, դրսում կանգնած քաղաքացիների քրտինքով, եթե Փաշինյանը անմտություն այն նաև արյամ, այսինքն ակնհայտ է, որ անձը ոչ հրապարակային կոչ կանի իր նկատմամբ բռնություն գործադրելու, ոչ կարդարացնի իր նկատմամբ բռնություն գործադրելը, ոչ էլ քարոզ կկատարի, հետևաբար այս վարույթը առհասարակ չպետք է նախաձեռնվեր, դա մեկ, եւ երկրորդ, ես գտնում եմ, որ այնուամենայնիվ թեպետ կարող է վիճելի հարց որպես վեճ բարձրացնել, բայց ես գտնում եմ իմ ներքին համոզմունքն այն է, որ սույն պարագայում խախտվում է Հայկ Մամիջանյան սահմանադրության 96-րդ հոդվածով նախատեսված անձեռնամխելության իրավունքը պատգամավորի, ինչի, որովհետև Հայկ Մամիջանյանը հենց հիմա հարցակումվեց փաստացի կասկածանքի շուրջ, ինչը քրեական հետապնդում է, ավելին ասեմ, վարույթ նախաձեռնելու մասին արձանագրության մեջ նաև վերջինիս անունն է նշված որպես ենթադրյալ հանցակ կատարող, այսինքն մատնանշված է, ինչը Եվրոպական դատարանի նախադեպային իրավունքի և Ջրաբեկ դատարանի նախադեպային իրավունքի համաձայն համարվում է փաստացի քրեական հետապնդման հարուցում, մասնավորապես համարվում է փաստացի քրեական հետապնդման հարուցում Արթուր Կարապետյանի վերաբերյալ ՀՎ Ջրաբեկ գործով ՀՎ Ջրաբեկ դատարանի 2019 թվականի հունիսի 12-ին նշված որոշմամբ։ Տեղաբար նախքան վարույթ նախաձեռնելը լավ, առնվազն նախքան հարցակնության կանչելը Հայկ Մամիջանյանի, պետք է անձեռնամխելության հարց բարձրացվեր ազգային ժողովում, ինչի չի արվել, ինչի մասին ես նշեցի նաև հարցակնության ընթացքում, քննիչին ներկայացրեցի, որ հիմա փաստացի ապօրինի քրեական հետապնդում է իրականացվում, այն որ փաստացի քրեական հետապնդում է իրականացվում, ոչ մեկ քննիչն չի շղթեց ու ակնհայտ է դա, այնքան պարզ է, որ անգամ վեճի առարկա չէ։ Իմ դիրքորոշումն այն է, որ նախքան քրեական հետապնդում հարուցելը չպետք է ձևական մեկնաբանվի սահմանադրությունը, եւ պետք է, այսինքն եթե անգամ չկա քրեական հետապնդման հարուցելու դատախազի որոշում, դա արդարացում չէ, որ խնդիր չէ, ընդհակառակը սահմանադրությունը բովանդակային իրավունքն է, բովանդակային կարգավորումներ է նախատեսում, եւ էությունը նշանում է, որ հիմա փաստացի քրեական հետապնդում է ենթարկվում, ինչը չէր կարող իրականացվել առանց ազգային ժողովի համաձայնության։ Ընդհանուր դայա դիրքորոշումները Հայկ Մամիջանյան ներկայացրեց իր լրացուցիչ անգամ, այսպես ասեմ, պարզաբանեց, թե ինչ է նկատի ունել, որը ըստ էության ասեմ, որևէ նոր բան չասեց, ինչ որ ասել է ճեպազրույցների ընթացքում։ Հիմա այս իրավիճակում այլ ասելու բան չունեմ։